Արցախի կարգավիճակի հարցում նշաձողի իջեցման հոր դոր միջազգային հանրությունը Հայաստանին չի արել առնվազն մինչև անցած տարվա մայիսի վերջ։ Երեք լրագրողների հետ զրույցում հայտարարեց նախկին արտգործ նախարար Արա Այվազյանը։ Շուրջ 25-ամյա դիվանագիտական աշխատանքի փորձ ունեցող նախկին նախարարը միաժամանակ հրաժարվեց մեկնաբանել, թե ինչ է նշանակում Արցախի կարգավիճակի հարցում Երևանի նշաձողի իջեցում, խորհուրդ տալով դիմել կառավարությանը։ Նշաձողի իջեցման հորդոր միջազգային հանրությունից կոնկրետ ո՞վ է ձեր ժամանակ որևէ մեկը։ Եթե հիշում եք, եղել է մի քանի հայտարարություն համանախագահների կողմից, մասնավորապես ես կհիշեցնեմ դեկտեմբերի, եթե չեմ սխալվում, 3-ին եւ ապրիլի 13-ին։ Եվ այնտեղ կարծում եմ այն շեշտադրումները, որ արել են, լիովին համապատասխանում են մեր ազգային և պետական շահերին։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ 3 երկրների պատվիրակությունների ղեկավարների 2020-ի դեկտեմբերի 3-ի և Մինսկի խմբի 3 համանախագահների 2021-ի ապրիլի 13-ի հայտարարություններում ոչ միայն առկա է Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը, այլև նշված է, որ հակամարտությունը պետք է կարգավորվի կողմերին քաչ հայտնի սկզբունքների և բաղադրիչների հիման վրա։ ԵԱԿ-ը Մինսկի խմբի գործնեության գրեթե 30-ամյա պատմության ընթացքում կարգավորման սկզբունքներ ասելով միջնորդները նկատի են ունեցել 1975 թվականի ԵԱԿ-ի Հելսինկիան եզրափակիչ ակտը, ուր նշված է պետությունների տարածքային ամբողջականության, ժողովուրդների ինքնորոշման և ուժի կիրառումը բացառելու սկզբունքների մասին։ Ղարաբաղյան հիմնարարի վերաբերյալ Հայաստանում, Արցախում քաղաքական քննարկումները սրվեցին, երբ նախորդ շաբաթ ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց Արցախի կարգավիճակի հարցում նշաձողը իջեցնելու մասին։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. Մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը եւ միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Հարցում ենք ուղարկել արտգործնախարար Արարատ Միրզոյանին, խնդրելով արձագանքել Արա Այվազյանի հայտարարությանը, պարզաբանելով, թե միջազգային հանրությունից ո՞ր երկիրը երբ ինչ հանգամանքներում է առաջարկել Հայաստանին Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում իջեցնել նշաձողը, եւ վերջապես ինչ է նշանակում նշաձող իջեցնելը, որը նախորդ օրերին Հայաստանի իշխանությունները այդպես էլ չհստակեցրեցին, արտգործնախարարությունից դեռ չեն պատասխանել։ Արա Այվազյանը գլխավորեց Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը 44-օրյա պատերազմի ավարտից օրեր անց 2020-ի նոյեմբերի 18-ին և հրաժարական ներկայացրեց կես տարի անց 2021-ի մայիսի 27-ին, պատճառաբանելով. Որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականության, մեր ազգային և պետական շահերի դեմ են եղել։ Նախորդ շուրջ 1 տարվա ընթացքում նախկին արտգործնախարարը այդպես էլ չպարզաբանեց, թե այդ ինչ նախաձեռնություններ էին, որոնք ուղղված էին հայկական պետականության դեմ։ Երեկվա հարց ու պատասխանի ժամանակ որոշ փակագծեր բացեց։ Հայալայնի մասին առաջին անգամ խոսքը եղել է մայիսի 27-ին, երժամեր անց հրաժարական եմ տվել։ Ձեր իմիտացիայի, ձեր մարկացիայի մասին եղել են տեսական խոսակցություններ, և ես իմ կարծիքը հայտնել եմ։ Ինչպեսին է եղել դա։ Իմ կարծիքը բացասական է եղել։ Ես գտնում եմ, որ Թայլանդի հետ քաշումը տակտիկական մեծ խալ էր մեր կողմից, որտեղ եթե հիշում եք, մինչև ընդհուպ մայիսի 27-ը եղել են հասցեական հայտարարություններ, և վերջի հայտարարությունը եղել է ԱՄՆ պետդեպի կողմից, և շատ խիստ հայտարարություններ, մինչև այդ եղել են հայտարարությունները Ֆրանսիայից, եղել է Եվրամիությունից, եղել է Կանադայից, եղել է Հնդկաստանից և Իրանից մենք ունեցել ենք շատ հստակ արձագանք։ Ասացիք հայելային հետ քաշումը տակտիկական մեծ խալ է, ճիշտ լսեցինք։ Պարոն Այվազյան, Արա Այվազյանի կարծիքով պետության սխալն է եղել այն, որ տարիներ շարունակ կտրվել է իրականությունից ու չի նկատել, թե աշխարհում ինչ փոփոխություններ են տեղի ունենում։ Չմոռանալով մեր սխալները, եկեք չկտրվենք աշխարհակաղաքական զարգացումներից, երեկ եզրափակեց նախկին արտգործնախարարը։